Բարև ձեզ հարգելի բարեկամներ, եթերում արձակ անկերոստ անկերությունն է, մենք սկսում ենք մեր հաղորդումը նորություններով։ Հայկական կողմը հրապարակել է սեպտեմբերի 27-ից նոյեմբերի 10-ը տևած Արցախյան պատերազմի եւ նոյեմբերի 10-ի Հայաստանի Հանրապետության Ռուսաստանի Դաշնության եւ Ադրբեջանի հայտարարության հետեւանքով Ադրբեջանին հանձնված Արցախյան բնակավայրերի ցանկը։ Դրանք 121 գյուղերն են. Մարտակերտի շրջանի 60 գյուղ, Շահումյանի շրջանի 16 գյուղ, Հադրութի շրջանի 29 գյուղ, Շուշիի շրջանից, Շուշի քաղաքը ու Քարին տակը, Ասկերյանի շրջանի 8 գյուղ և Մարտունու շրջանի 6 գյուղ։ Թուրքիայի իշխանությունները երկու գրասենյակ են բացել Սիրիայի հյուսիսում գտնվող օկուպացված քրդական Աֆրինում, Լեռնային Ղարաբաղ տեղափոխվել և բնակություն հաստատել ցանկացողների համար, գրում է Աֆրին Պոստը։ Իդեպ երկու գրասենյակն էլ տեղակայված են թուրքական հետախոզությանը պատկանող շենքերում։ Լեռնային Ղարաբաղ տեղափոխվելու համար հատկապես նախապատրաստվում են թուրքոման ընտանիքները Հոմսի նահանգից։ Ըստ Սիրիայի հյուսիսային և արևելյան շրջանների ներկայացուցիչ Շիվան Հաբուրի տվյալների, Թուրքիայի կառավարությունը Սիրիայի հյուսիսարևելքում իր տիրապետության տակ գտնվող տարածքներից արդեն տեղափոխել է տասնյակ թուրքոման և արաբ ընտանիքներ Լեռնային Ղարաբաղի այն տարածքներ, որտեղից հայերը դուրս են եկել։ Նոյեմբերի 25-ին Ֆրանսիայի Սենատն ընդունել է Լեռնային Ղարաբաղի անկախության ճանաչման մասին բանաձևի նախագիծը։ Քվեարկությանը մասնակցել են Սենատի 336 մասնակիցներից 306-ը, որից 305-ը քվեարկել է կողմ, 1-ը դեմ։ Այս նախագծով Ֆրանսիան ճանաչում է Լեռնային Ղարաբաղի անկախությունը։ Բանաձևը ներկայացրել են սենատորներ Բրունո Ռետայոն, Պատրիկ Գոյմանեն, Erve Marcella, Alian Agassin և Guillaume Gontard. Հայաստանի Հանրապետության Տավուշի մարզի սահմանապահ 4 գյուղերում 4 ռումբ ապաստարան է կառուցվել։ Տավուշի մարզպետարանի և պահապան հիմնադրամի համագործակցությամբ կառուցվող այդ անվտանգ թաքստոցները կպաշտպանեն մարդկանց թշնամու օդային և հրետանու հարվածներից։ Թաքստոցների կառուցումը արդեն պարտադիր է Հայաստանի Հանրապետության սահմանամերձ շրջաններում։ Սենատոր Բոբ Մենենդեսը Սենատում կոչ արել 100 միլիոն դոլարի հումանիտար օգնություն հատկացնել Հայաստանին եւ Արցախին եւ անհապաղ դադարեցնել Ադրբեջանին օգնությունը։ Նրա խոսքով Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփի վարչակազմի թողտվությամբ Ադրբեջանի եւ Թուրքիայի գործողություններից հայերը ծանր կորուստներ են կրել։ Սենատորը անընդունելի է համարել վերջին տարիներին Պենտագոնի կողմից մոտ 120 միլիոն դոլարի ռազմական արտադրանքի տրամադրումը Ալիևի ռեժիմին։ Ավելի վաղ հայտարարվել էր, որ Միացյալ Նահանգները 5 միլիոն դոլարի մարդասիրական օգնություն կտրամադրեն Կարմիր Խաչի միջազգային կոմիտեին և այլ միջազգային կազմակերպություններին հակամարտությունից տուժածներին աջակցելու համար։ Նյու Յորք Մետրոպոլիտեն շրջանի արձագանք հեռուստանկերությունը նոր վեբսայթ ունի։ Հաճախելով arzagangtv.com կայքը կարող եք տեսնել մեր հաղորդումները աշխարի տարբեր անկյուններից, լինի դա բջջային հեռախոսով թե համակարգիչով։ Կարող եք դիտել մեր հաղորդումները, ստանալ տարբեր տեղեկություններ և նորություններ։ Միևնույն ժամանակ կարող եք տեղադրել ձեր գովազդը կամ կլիպի տեսքով կամ ուղղակի բիզնես քարտը։
քանզի ամեն շաբաթ հաղորդումները ուղարկվում են հազարավոր մարդկանց։ Արձագանքի հաղորդումները կարելի է փնտրել նաև YouTube-ով, Facebook-ով, Instagram-ով։ Արձագանքը աշխատում է ձեզ համար։ Ֆրանսիական Le Figaro Magazine հանդեսում հրապարակվել է ֆրանսիացի 120 նշանավոր մշակութային գործչի եւ մտավորականի կոչը՝ ի պաշտպանություն Հայաստանի եւ Արցախի։ Կոչին միացածների թվում են աշխարհահռչակ դերասաններ Ալեն Դելոնը, Կլաուդիա Կարդենալեն, Ժան Ռենոն, Պիեր Ռիշարը եւ այլոք։ Կոչում մասնավորապես նշված է. Օսմանյան կայսրության պարագլուխների կողմից ոչրագործված 1915 թվականի հայոց ցեղասպանությունից ավելի քան 1 դար անց հայ ժողովուրդը վերստին երկու բռնապետության զոհ է դարձել, քանի որ ինչպես Բաքուն, այնպես էլ Անկարան հայերի հանդեպ ատելություն են բորբոքում եւ այդ բարբարոս երկրները փորձում են ոչնչացնել այդ տարածքում բնակվող հայերին։ Նշվում է, որ 21-րդ դարում ազգ ոչնչացնելու միտումը բացարձակապես չի կարող տեղ գտնել ժամանակակից աշխարհում։ AM Video Photo ընկերությունը, որն ունի 25 տարվա փորձառություն, նկարհանում է հարսանյաց ծննդյան մկրտության եւ այլ տոնակատարություններ՝ վիդեո եւ ֆոտո։ Վերջին 2 տարում AM Video Photo-ն համարվել է Միացյալ Նահանգների լավագույններից։ Այցելելով մեր նոր կայքը կարող եք ճանոթանալ աշխատանքներին նկարահանված սինեմատոգրաֆի ոճով, գործածված դրոններ եւ այլ տեսակի հնարքներ։ Այցելեք www.amvideophoto.com կայքը եւ օգտվեք մասնավոր զեղչերից։ Նյու Յորքի Մետրոպոլիտան Արվեստի Թանգարանը, The Metropolitan Museum of Art-ը կոչի արել պաշտպանել Լեռնային Ղարաբաղում գտնվող հայկական մշակութային կոթողները։ Հայտարարությունում մասնավորապես գրված է. «Մենք սարսափով էինք հետևում Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցող բռնությունների եւ արյունահեղությանը։ Ներգրաված կողմերին խնդրում ենք հարգանքով վերաբերվել միջազգային մշակութային ժառանգությանը, որը հարստացրել է մեր աշխարհը եւ պահպանվել հազարամյակներ շարունակ»։ Մշակութային ժառանգությունների ոչնչացումը պատմության ոչնչացում է եւ անդառնալի կորուստ ապագա սերունդների համար։ Արձագանք հեռուստաընկերությունը ձեզ է առաջարկում իր բազմապիսի ծառայությունները՝ պատրաստել վիդեոկլիպներ արվեստագետների, երգիչ երաժիշտների, մասնավոր բիզնեսների համար, որով կարող եք գովազդել ձեր գործունեությունը տարբեր տեղերում։ Արձագանքին կից գործող AM Video Photo Studio-ն նկարահանում է հարսանյաց ծննդյան մկրտության եւ այլ անձնական տոնակատարություններ։ Վիդեո եւ ֆոտո պատրաստում է գեղեցիկ ալբոմներ, շնորհակալական քարտեր։ Արձագանքը սիրով կարող է շնորհավորել ձեր կյանքի հիշարժան իրադարձությունը իր հեռուստաէկրանից, հաճելի պահեր պատճառելով ձեզ եւ ձեր հարազատներին, այնպես որ հիշեք, արձագանքը իր բազմապիսի առաջարկներով սպասում է ձեզ, իսկ այցելելով www.amvideophoto.com կարող եք ծանոթանալ վերջին աշխատանքներին սինեմատոգրաֆի ոճում։ Արձագանք հայկական հեռուստաընկերությունը, որն անխափան գործել է 24 տարի, հեռարձակվել է եւ շարունակում է հեռարձակվել Նյու Յորքում, Նյու Ջերզիում եւ Ռոդ Այլենդում, նաեւ օնլայն ողջ աշխարհով այս պանդեմիայի շրջանում տուժել է, ինչպես ողջ աշխարհն է տուժել տնտեսապես եւ ֆինանսապես։ Քանզի ըստ էության համայնքային կյանքը խաթարված է, բայց հուսանք, որ շուտով կշտկվի եւ բոլորս կվերադառնանք բնականոն կյանքի։ Դրանով հանդերձ պետք է նշել, որ արձագանք հայկական հեռուստաընկերությունը այս սարսափելի շրջանում ամեն շաբաթ նոր հաղորդումներ է պատրաստել եւ ներկայացրել մեր հանրությանը։ Կարծում ենք, որ մեր ազգը արժանի է ունենալ հեռուստակայան, որը ցուցադրվի հեռուստատեսությամբ, ոչ միայն օնլայն, որը նաեւ ազգային պատիվ է, որով ի դեպ կարելի է հպարտանալ շուրջ 40 դար հեռարձակվել Ամերիկայի արևելյան շրջանում։ Եվ այս դժվարին ժամանակաշրջանը հաղթահարելու եւ մեր գոյությունը վստահ շարունակելու համար արձագանքն ակնկալում է ձեր նյութական օժանդակությունը, ով որքան կարող է։ Նախապես հայտնում ենք շնորհակալություն եւ մաղթում բոլորիդ առողջ եւ անփորձանք օրեր։ Այսքանով ամփոփում ենք մեր հաղորդումը։ Ամբողջական հաղորդումը կարող եք դիտել www.arzagangtv.com կայքում։ Կհանդիպենք հաջորդ շաբաթ։